Լույսի մեջ ապրելու համար կարծում եմ կարևոր է, որ մարդու հոգուց լույսը ճառագի։ Բարև ձեզ։ Եթերում գրվածք հեռուստացրագիրն է։ Անկախության շրջանի արցախյան վավերագրական արձակի մասին խոսելիս անկարելի է շրջանցել Արցախ Բունյատյանի անունն ու նրա գրվածքը, մանավանդ որ ի տարբերություն այլ վավերագրող հեղինակների պատերազմական իրադարձությունների հոսքը ներկայացնող նրա գիրը ներհյուսված է հեղինակայի մտորումներով ու խոհափիլիսոփայությամբ։ Արցախյան գոյապայքարի և պատերազմի մասին գրված ստեղծագործությունները վավերագրական, եթե անգամ գեղարվեստական արժեք չեն ներկայացնում, գոնե ճշմարիտ արտացոլում են պատմական իրավիճակները, որոնք հետագայում իրենց ճանաչողական նշանակությամբ հիմք կհանդիսանան գեղարվեստական երկերի և ֆիլմերի համար։ Նման կարծիք է հայտնել Արցախի գրողների միության նախագահ բանաստեղծ Վարդան Հակոբյանը, վիրաբույժ Արցախ Բունյատյանի «Արյան գինը» գրքի առաջաբանը։ Արցախ Բունյատյանը որպես վիրաբույժ իր մասնագիտական պարտքը կատարելուց զատ արցախյան գոյապայքարի պատերազմի տարիներին կատարել է օրագրային գրառումներ, ինչի արդյունքում ընթերցողի սեղանին է դրվել «Արյունոտ օրեր 8 հատոր» և «Արյան գինը» Մարտակերտ 1993-1994 թվականներ ստվարածավալ գրքերը հարուստ փաստագրությամբ։ Արցախ Բունյատյանը ստեղծել է հրաշալի մի գիրք, որը իրադարձությունների և դեպքերի զարգացումների ընթացքը ընթերցողներին է մատուցում պատկերավոր խոսքի հնարանքների օգնությամբ, բացահայտում ժամանակի դիմագիծն ու հոգեբանությունը, անհարկի միջամտություններով չախճատելով և չգունազարդելով իրականության պատկերը, կյանքի դրվագները որպես օրագրություններ կայացնելով հեղինակը ձգտել է արձանագրել գոյապայքարի յուրաքանչյուր օրվա անկրկնելի շունչը ցավի մեջ իմի բերելով կյանքի և ոգու աննահանջ մակարոնների ու անմնացորդ նվիրվածության էջերը։ Կարդում ենք գրքի առաջաբանում։ Գրականության մեջ օրագրությունը որպես ձևի կիրառում նորություն չէ։ Բազմաթիվ հանրահայտ երկեր կան օրագրի տեսքով գրված, թե գեղարվեստական, թե վավերագրական, ինչը տվյալ երկը դարձնում է առավել հավաստի, անկեղծ, անմիջական։ Համաշխարհային ճանաչում ունի և չթուլացող հետաքրքրությամբ է ընթերցվում, օրինակ, Աննա Ֆրանկի օրագիրը երկրորդ աշխարհամարտի ժամանակ Ամստերդամի նկուղներից մեկում պատսպարված մի խումբ հրեաների կրած բազում զրկանքների մասին, որոնց ի վերջո հայտնաբերեցին ֆաշիստները և քշեցին համակենտրոնացման ճամբարներ, Օսվենցիմ, Մայդանեկ։ Ինքը, Աննան և նրա քույրը մահացան Բերգեն-Բելզենի ճամբարում։ Օրագրային գրառումը դեպքերի քրոնիկ հոսքի վավերացումից բացի իր մեջ կրում է միջավայրի հոգեբանությունը և իրականության անողոք ճշմարտությունը բացահայտող հսկայական ներուժ։ Օրագրությունում, ինչպես նաև էպիստոլյար գրականության մեջ, հեղինակը սովորաբար գտնվելով դեպքերի զարգացումների հորձանոտում, իր շուրջը ծավալվող իրադարձությունները բնականաբար վերլուծում գնահատում է սեփական դիտանկյունից, այսինքն կարևորվող իրադարձությունների համապատկերում հեղինակային թվացյալ ստվերված եսը նույն իրադարձությունների լուսաբանման հայեցակետի պատճառով դառնում է այդ իրադարձությունների առանցքը, այլ կերպ ասած օրագրությունը մշտապես միտված է եսակենտրոնության։ Արցախ Բունյատյանի «Արյան գինը» վավերագրությունը ընթերցողին ներկայանում է օրագրության լավագույն դրսևորումներով։ Ահա մեկ օրինակ. 26-12-1993 թիվ, երեկոյան ժամը 22:30-ն էր, միանգամից դադարեց հայկի շնչառությունը,
Ամբույրով միացրած արհեստական շնչառություն էին տալիս։ Սիրտը աշխատում էր։ Անգամ ծայրամասերում շոշափում էր զարկերակը, բայց ինքնուրույն շնչառությունը բացակայում էր։ Ուղեղի այտուց էր զարգանում։ Վիրակապի տակից դուրս էր թափվել ուղեղանյութը։ Ես երկար նայում էի Հայկի դեմքին։ Նկատելի այտուցվել էր։ Սիրտը անընկճուն աշխատում էր։ Մարմինը գրեթե սառն էր։ Փոխվել էր մարմնի բույրը։ Փաստորեն մարմինը վաղուց հրաժեշտ էր տվել կյանքին։ Սիրտը, առողջ սիրտը մնացել էր մենակ։ Ինչ թանգախնիկներ կային այնտեղ կուտակված, որ կարչել էր կյանքին։ Գուցե վերջին խոսակցություն էր սիրած աղջկա հետ։ Արդեն լույս էր։ Վալոդյան փոխարինեց ինձ, ժամը 7:30, ի վերջո դադարեց սրտի աշխատանք։ Արևը դեռ չէր հասցրել մռավից ներքև իջնել։ Հայկի բաժին արևը կանգնել մնացել էր բարձունքներում։ Նա այնտեղ էր գուցե դիմավորում Հայկի անմահացած հոգին։ Արցախ Բունյաթյանը նաև պիտի գրեր։ Պատերազմ էր, ես վիրաբույժ եմ։ Պատերազմի դաշտում նման էի այն հորը, որն իր որդիների հետ կռվի դաշտ էր եկել իր հողը, հայրենիքը պաշտպանելու։ Եվ յուրաքանչյուր պահի բերում էին իմ զավակներին, վիրավոր, նահատակված, դժվար էր։ Պատարիքներ եմ գրի առել այն ամենից, ինչ տեսել եմ, ապրումներս դարձան իմ հրդեհվող խորքը։ Չգիտեմ ինչքանով եմ կատարել իմ պարտքը, բայց ձեռքումս այդ ժամանակ նշտարի հետ գրիչնել էր շիկացած։ Չեմ կարող ճշմարտությամբ նշել, թե քանիսի մարմնի վրա է իմ և իմ ընկերների նշտարը իր հետ կթողել։ Դա գիր է մեր հայրերիս մղած ազատագրական պատերազմի, ականջներումս երբեք չլռող, սուրացող ու սվսվացող գնդակների երաշտության մասին։ Արցախյան գոյամարտի տարիներին հազարավոր մարդկային կյանքեր փրկելու գործում հսկայական է եղել հոսպիտալների դերը իրենց անձնվեր լեգենդար բուժ անձնակազմերով։ Սանիտար, վարորդ, բուժքույր, բժիշկ։ Այսպես է սկսում Անահիտ Չիբուխչյանը արցախյան հերոսամարտ շարքի իր Արարման 6-րդ օրը ստվարածավալ 2-րդ գիրքը, նվիրված բժիշկներին, որոնք արցախյան պատերազմի տառապանքի ճանապարհներով անցան, հավասարապես կիսելով զինվորին բաժին ընկած զրկանքները։ Նա Արցախ Բունյաթյանին հատկացված էջում համառոտ կենսագրականից ու մարտական պարգևների թվարկումից հետո գրում է. Արցախ Բունյաթյանի մասին ավելին կիմանաք, եթե ընթերցեք նրա արյունոտ օրեր գրքերը։ Մայիսի 9, 1992 թվական, Մարտակերտ, Նկուղ հիվանդանոց։ Բժիշկ Պավել Աթայանը համբուրում էր աջ ու ձախ։ Խելագարվել ես ինչը։ Դեռ ոչ, բայց արժե խելագարվել, ասում է նա։ Շուշին բոցերի մեջ է, Շուշին ախտազերծվում է 70 տարվա գերությունից։ Տվյալները ճշտեցինք։ Հայ ազատամարտիկները ազատագրել են Շուշին, ինչը կարող է համարժեք լինել այս լուրին։ Թվում է Արցախի բոլոր նահատակները Շիրիմներից հառնել հաղթական ժպտում են խրով լեռների մշուշոտ ծերպերից։ Գրկախառնություններ, ողջագուրանք, ցնծություն, բերդաքաղաքն ազատագրված է։ Շուշիի հաղթանակի տոնակատարությունը շարունակվում էր, սակայն ուրախությունը ընդհատվեց, երբ հրամանատար Վլադիմիր Բալայանը Կարմիրավանից Նկուղ հասցրեց վիրավոր նշանառու Արտյոմ Մինասյանին։ Վերքը ծանր էր, արյուն շատ էր կորցրել և հույսը քիչ էր։ Արկիբեկորը տարել էր որովայնի մի մասը, ավերել ներքին օրգանները։ Օհանյանի հետ մոտ 3 ժամ կռվում էինք նրա կյանքի համար։
Կրվում էինք իմանալով, որ ազատամարտիկի մահը անխուսափելի է։ Արտյոմը դուրս չեկավ նարկոզից։ Գիշերը արթնացանք հուշք ու պայթյուններից, շենքը ցնցվում էր։ Գրադի արկը պոկել էր տանիքի մի մասը և հրետակոծությունը շարունակվում էր։ Շուշիի վրեժը Մարտակերտից են հանում, ասում են հիվանդները։ Փշրվեցին հիվանդանոցի բոլոր ապակիները, ավերվեցին Խոհանոցը, դիահերձարանը, պահեստը, մյուս կից կառույցները։ Թերապևտիկ բաժամունքից մի ծանր հիվանդ սարսափից ինֆարկտ ստացավ և մահացավ։ Թուրքերը վերցրել են Մարաղան։ Նկուղ հասցվեց վիրավոր Սամվել Ներսիսյանը։ Բեկորը վնասել էր աջ թոքը։ Նրա վիրահատությունը դեռ չավարտած բերեցին Մուշեղը Սայյանին։ Գլխից էր վիրավոր։ Դա նյարդավիրաբույժի գործ էր, բայց մասնագետ չկար և ստիպված էինք մենք անել։ Վիճակը շատ ծանր էր, կդիմանա արդյոք։ Նկուղ հիվանդանոց հասցրին Մարաղայի գյուխորհրդի նախագահ Ռոմա Կարապետյանին, վնասվել էր ուսագոտուց մինչև ողնաշար ընկած հատվածը։ Նրա վերքն էինք մշակում, երբ մի նոր արկ պայթեց հիվանդանոցի բակում, բայց չէինք կարող ընդհատել մեր գործը, զգալի լարվածություն կար։ Ժամեր, երկար ժամեր վիրահատական սեղանի մոտ, կարվեցին լիարդը, ստամոքսը, ենթաստամոքսային գեղձը, լուրը ուրախալի էր։ Թուրքերին դուրս էին վրնդել Լենինավանից, Մարաղայից, ինչպիսի ուրախություն։ Բայց ցավալի էր լսել, որ հետևակի մարտական մեքենայի անձնակազմը թվով 4 հոգի զոհվել էր նրանցից 17-ամյա մահերը։ Յուրաքանչյուր հաղթանակի համար մենք վարձահատուց ենք լինում մեր հարազատ զավակների կյանքով։ Արդեն մտածում էինք հիվանդանոցը ավելի ապահով վայր տեղափոխելու մասին։ Արկերի տակ, երբ լույս չկա, ախտահանված նյութեր չկան, հնարավոր չէ անհրաժեշտ օգնություն ցույց տալ։ Մուշեղի վիճակը մնում էր ծանր։ Գիշերվա 12-ին Ստեփանակերտից հրավիրվեց նեյրովիրաբույժ Երվանդ Սեֆերյանը, որը եկել էր Հայաստանից։ Նրա այստեղ գտնվելը ապահովության զգացում էր հաղորդում բոլորին։ Հաջորդ առավոտը խաղաղ էր, պայծառ լույսով, թռչունների երգերով։ Բերդաքաղաքը ազատագրված էր։ Անահիտ Չիբուխչյանի վերոհիշյալ հղումը մեր կարծիքով յուրատեսակ գնահատական է Արցախ Բունյաթյանի արժեքավոր վավերագրության, որը առանձնանում է, ինչպես արդեն նշեցինք, նաև իր խոհափիլիսոփայությամբ։ Օրվա իրադարձային հոսքին հեղինակը ներհյուսում է իր մտորումներն ու ապրումները, բժշկի իր հարուստ կենսապորձի եզրահանգումները կյանքի ու մահվան հարաբերություններում։